Ես արդեն ստեղ եմ։ Վայ քո։ Գնացել էի Սահմանադրական դատարան։ Այ տղա, դե հերիք ա գնաս էլի ինտեղ։ Լավ էլի, լավ էլի, աղբոր նման։ Լավ էլի։ Որքան քեզ բերելու գլխին։ Էդ վերջն ա լինելու, վերջը, վերջակետ։ Այն ռուսը բայց Արամին պետք է անես, ոչ թե իրեն, ինքը ինչ արել։ Եկա այնտեղ, եկա այնտեղ, այնտեղ եկա բան։ Տերյան 1/1, Արամի կուսակցության բանը, գրասենյակը։ Էդի Տերյան չի, այ տղա։ Տերյան ա, Արամի կուսակցության գրասենյակը։ Արամի, քո Արամի։ Հա, բա որ Արամի հետ ես։ Իմացա, իմ Արամի հետ ես։ Լավ էլի, էդի քոնը չի մենակ։ Իմացա, մեր Արամի հետ ես։ Ռուսերեն գիտես, չէ՞, ռուսերեն բառ կա։ Հա։ Пиздец, пиздец։ Да, да, да։ Գիտեմ։ Հետո։ Էլ ինչ հետո, ես դրանց մաման պայթեցնեմ, մաման լացացնեմ։ Հələ ուր է, էս այդ բան չէր, որ ես իմ ասած օրից այդքան ուշացնեի։ Մնաց երկուշաբթի կամ երեքշաբթի, վերջ։ Ուսումնասիրությունները հերիք ա, 7 օր, 6 անգամ, 7 անգամ գնացի, գիտես, չէ՞, 7-8 անգամ։ Հա։ Դու մեր Հիմա դու ուզում ես այդ Արամի գրասենյակը, ինչ անես։ Լավ էլի, կգաս խոսանք։ Էդի հեռախոսի, հեռախոսի խոսակցություն։ Վայ, ջան։ Ռեմոնտ եմ ուզում անեմ, ռեմոնտ։ Հա, հա։ Ընտիր ռեմոնտ։ Ասես, դե դրա համար պիտի քանդես, որ հետո ռեմոնտ անես։ Քանդած ա, նս լավ վիճակ չի, ես լրիվ վերանորոգեմ։ Դե ես նաև շինարար եմ, էդի բացի։ Հա, դե դու ամենա Ես շինում եմ իրային։ Դու ամենագետ ես։ Որպես շինարար